Հայկ Սարգսի Մելիքյան. Ծնվել է 2001 թվականին մայրաքաղաք Երևանում, միայնակ մոր միակ զավակն էր։ Դպրոցն ավարտելով 2019 թվականին ծառայության է անցել Ստեփանակերտի Զորամասի հրետանային դիվիզիոնում։ Եղել է հրանոթի կաշվարկող, սեպտեմբերի 27-ից մարտի է ելել թշնամու դեմ, կռվել աննահանջ։ Զոհվել է հանուն Արցախի, հոկտեմբերի 12-ին, Ջուվարլուի տարածքում, թշնամու դիվերսիոն գրոհը կասեցնելիս։ Այդ մահու պարգևատրվել է մարտական խաչ երկրորդ աստիճանի իշխանշանով։